18 աշակերտներ ունեցող Արմավիրի մարզի Տալվորիկի հիմնական դպրոցում դասավանդում է 16 ուսուցիչ։ Դպրոցի տնօրեն Մարինե Սաֆարյանի խոսքով դպրոցը հիմնովին վերանորոգման կարիք ունի։ Դպրոցը տիպային շենք չէ։ Դասասենյակները փոքր են, չնայած դպրոցում սովորում են ընդամենը 18 աշակերտներ, սակայն այս աշակերտները ունեն իրավունք արժանավայել հանրակրթական դպրոցում ուսում ստանալու։ Դասարանները երկկոմպլեկտ են։ Ուսուցիչները ստիպված են լինում 45 րոպե տևողությամբ դասաժամի ընթացքում երկու դասարանի աշակերտների հետ աշխատել։ Ամենամեծ դասարանում սովորում է 4 աշակերտ։ Տալվորիկի հիմնական դպրոցը նաև ջրի խնդիր ունի։ Տնօրենի խոսքով երեխաներն են իրենց հետ շշերով ջուր բերում դպրոց։ Դպրոցը բացի վերանորոգման խնդրից նաև ռուսաց լեզվի մասնագետի կարիք ունի։